Մենք ամեն մեկս, որ ծնվում աշխարհ ենք գալիս, ուրախություն եւ ցնծություն է։ Մեր ծնողները, մեր շրջապատը, մարդիկ, աշխարհը ուրախանում են։ Ուրախություն է լինում աշխարհի մեջ, որովհետեւ մարդ ծնվեց։ Եւ բոլորի մաղթանքն ու ակնկալիքը ի՞նչ է, որ այս մարդը երջանիկ լինի, որ այս մարդու կյանքը լավ լինի աշխարհի մեջ, որ բարի կյանք ապրի, երջանիկ լինի իր ընտանիքի համար, իր ազգականների համար, ազգի համար, երկրի համար, պետության համար, եկեղեցու համար, Աստծո համար լավ զաւակ լինի, բարի լինի։ Մենք բոլորս այս մտայնությունն ենք ունենում եւ այս մաղթանքներն ենք անում ամեն մի նորածնի համար։ Իսկ երբ մենք մկրտության ավազանից ենք ծնվում, որ է մկրտությունը, սա էլ է ծնունդ, մարդու հոգեվոր ծնունդն է, երբ որ մենք մկրտվում ենք։ Սուրբ Գիրքն ասում է, հրեշտակները երկնքում ուրախություն են անում։ Այսինքն ամեն մի ծնունդ ուրախություն է։ Երջանկության ակնկալիք է, երանության ավետիս է ամեն մի ծնունդ։ Բայց մեր կյանքը այտենց ուրախություններով չի ընթանում։ Քանի մանուկ ենք, ուրախանում ենք ամեն ինչի վրա, պարզ բաներից, հա։ Ապրում ենք ճշմարիտ այն կյանքը, որ Աստված շնորհել է ամեն մարդուն։ Ուրախություն, ցնծություն, գոհություն։ Երեխաները ամեն ինչից ուրախանում են, ամեն ինչով գոհանում են, հա, փուչուր բաներով, սուտ բաներով մեծ երջանկություն են ապրում երեխեքը։ Բայց հենց որ մենք մեծանում ենք, Սատանան սկսում է մեր ականջին նստել։ Ու մեր կյանքը վերածվում դժբախտության, նեղությունների, վշտերի, փորձությունների,